이면 유랑 사진 스맥이 헨스 바구 모케모 미 이상들이 애들 같이 이게 사라진 남편 몰리와이시 부샤불춘 체인 다스 문다제노 볼 아타파트 케마리 이상진 카리니 որը ողողված է ամբողջ երկիրը, բայց երբ երկրորդ անգամ է այնտեղ, բայց Պանդոհանից նայում է, առավոտը ժամը 4-ն էր, շներ է, շրջապատված, ռացիաները գզին, բայց ինչու պիտի Քեմալ Աթաթուրքի Արցանը այդպես պահպանեն, էլի, իջան ներքև, և ով զարմանում, Ալիևի Կիսանդրին էր, սկսեցի ես որպես պատմությանը մի քիչ մոտ կանգնած մարդ մտածել, ով էր Ալիևը, Կրեմլի երկրորդ մարդը, Թուրքիան, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը ունեցող հզորագույն երկրներից մեկը, ՆԱՏՕ-ն ո՞նդ է միավորված խորհրդային պետության, բայց խորհրդային պետության, Կրեմլում երկրորդ մարդու ավցանը ի՞նչ գործ ունի թուրքական պետության տարածքում. Միթե ինձ այդ հարցը գիտեք 8 թվականից ուղղակի տանջում է 2008 թվականից, միթե Կրեմլում չգիտեին ով էր Ալիևը, այդ հարցը ինձ նաև վիրավորում է, որտեղ ես այդ հարցիքին եմ, որ ռուսական հետախուզությունը և հակահետախուզությունը միշտ եղել է աշխարհի բարձր արժեքներից, այդ բնագավառի իհարկե մեկը. Ես կխնդրեի ձեր կարծիքը։ Հարցը վստակ հնչում եմ, հա։ Հարցը ձևակերպել է վստակ հնչում եմ։ Միթե Ռուսաստանը չգիտեր, ով է Ալիևը։ Բնականաբար Ռուսաստանը ամեն ինչ գիտի, ինձ մեկ-մեկ այս կես կատակ, կես լուրջ իմ մտերիմներ նաև ասում են, դե գիտեք ախր Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը իրավիճակը իրենց մոտ տարածաշրջանում աշխարհում համարժեք չի գնահատում, էլի ոնց որ բան էլ կա, որ տանի չի հասկանում, ասում հարգելիս, պատկերացեք այդ չհասկացող պետությունը աշխարհի 1/6-ի տերն է եղել, բա որ հասկանալ իշխանի տերը կլներ։ Հիմա ինչ վերաբերվում է Ալիևի Արցանին, ասեմ ձեզ վստահաբար, դա Օսմանյան կայսրության սուլթաների կողմից արևելյան դիվանագիտության դրսևորումը այդ Արցանը, այդ նույն Էրդողանը, որի հրամանով այդ Արցանը դրվել էր, ժամանակին դեռևս որ չէր պատրաստվում Սիրիայի օկուպացիային, Սիրիայի նախագահ Ասադին ասում էր, որ Ալլահը եւ բոլոր ժամանակները քեզ ինձ նվերատվել որպես իմ մեծագույն եղբայր, ավասիկ Սիրապետության գործանման առաջին ուժային կենտրոնը, որը որ անցավ գործողությունների Թուրքիան էր, եւ ընդ որում, որը առ այսօր 4 նահանգներում ունի զինական ներկայություն, այնպես որ այդ Արցանի տեղադրումը դա ոչինչ չի նշանակում, ավելին դա զգուշացում է Հեդար Ալիևի զավակին Իլհամին, որ Էրդողանը հստակ նպատակ ունի իրենով անել այդ Ադրբեջանը, այդպես, այսինքն այդ դիվանագիտության դրսևորումը, իսկ նրանք ովքեր որ մասնագիտորեն զբաղվում են այդ գործով, հրաշալի գիտեն, իդե ասեմ նույն 1920 թվականին Թուրքիան Ադրբեջանին, այսպես ասենք, բարտեր արեց, ինքուներ ազդեցություն, հիմա էլ ունի ազդեցություն, եւ Ադրբեջան նախագահը ըստ իս, որին ցավոք սրտի մեր քաղաքական այրերը գնահատում են իր արտաքին տեսքի որոշ, այսպես ոչ նորմալ, ոչ բնական, այդ մարդը իրավիճակը հրաշալի հասկանում է, փայլուն դիվանագետ է, եւ կարողանում է զբարթ իրավիճակում, ինքը եւս դյուրին վիճակում չի, որտեւ իրեն թույլ տվեցին, իրեն օգնեցին, որ Արցախում Հայաստանին հաղթի, որ հետո այդ բանակը եւ այդ պետության ռեսուրսը ուղղվի Իրանի դեմ մի կողմից, հետո Ռուսաստան դեմ երկրորդ կողմից, ինքը ես ամեն ինչ հրաշալի հասկանում է, իդեպ ասեմ արեմուտքը նաեւ որոշակի բաժիշ գործողություններ է անում այն երկրների ղեկավարներին, որոնց նկատմամբ ինքը որոշակի խնդիրներ է դրել եւ որոնք չեն կատարում, մասնապես ուշադրություն դարձրեք, Հագայի միջազգային տրիբունալը սանկցիա տվեց Իսրայելի նախագահին և իր մահկանացուն կնքեց նաև Իրանի նախագահ, ճիշտ է, Իրանի պաշտոնական աղբյուրները ասում են, որ իրենք ահաբեկություն չեն տեսնում, հաշվի առնելով, որ Իրանը արևելյան դիվանագիտական մշակույթի ամենաերկար կրող պետությունն է, իրենք հրաշալի գիտեն հարվածը որտեղից են ստացել և գիտեն երբ տան այդ հարվածը պատասխանը առանց բարձրաձայնելու, ուստի և ես ընդամենը ուզում եմ ասել, որ շահերը մշտական են,
Ադրբեջանը այս պահին կարողանում է իրավիճակին տիրապետել, բայց եթե տարածաշրջանը պայթեցնելու խնդիր լինի եւ Ալիևը դրան ընդդիմանա, դա իր համար եւ իր պետության համար շատ մեծ բան կարժանա։ Հետեւաբար ես կարծում եմ շատերը զայրացել են, թե ինչու Ստեփանակերտում Ռուսաստանը հյուպատոսություն է բացում։ Կարող ենք ասել, թե ինչու Ռուսաստանը հյուպատոսություն առասուր չի կարողանում բացել Ղափանում։ Միգուցե դա դրա, ինչպես ասում են, պատասխանն է, հա։ Բայց կարծում եմ, որ որ պայն Ադրբեջանի նախագահը իրապես վտանգ զգաց իր եւ իր երկրի գոյութենական շարունակականությունը ապահովելու, որտեղ իրեն այնուամենայնիվ հրելու են Իրանի Ռուսաստանի դեմ, ինքը ոչ ավել, ոչ պակաս, իմ կարծիքով առաջարկանելու դառնալ առաջին հավաքական ամտանգություն պայմանագրի կազմակերպության անդամ, երկրորդ Եվրասիական տնտեսական միության անդամ, երրորդ կարող է իդեպ դառնալ երրորդ պետությունը Ռուսաստան-Բելարուս դաշինքի։ Այսինքն ինքը ձեռքա բերելու այն վահանը եւ պահպանելու այն հաղթանակներն ու նվաճումները, որ այսօր ունեն։ Ուզում ասել, եթե վաղը Ադրբեջան նման քայլի գնաց, մեր համար դա հանկարծակի չլինի։ Այդքան։ Ես մի քաշ տեղեկություն եմ ուսում հայտնել ձեզ, որ Պապոպանյան դարձյալ սա կարևոր է համարում։ Ես քիչ առաջ խոսեցի Տավուշում մեր սամարամերց բնակիչների հայրենիքների հետ, որքեր իդեպ ասեն զինվորական ծառայություն են անցնում, եւ այսօր առավոտյան իդեպ ասեմ երկու օր է Հայաստանի Հանրապետության զինծառայողները լծված են, ականազերծում են ադրբեջանական ակամները, իդեպ ասեմ ձեր, որտեղ ադրբեջանցի զինծառայողները հրաժարվել են։ Ասում են քարտեզները ձեզ, մեզ քարտեզ պետք չի, դուք ականազերծեք ու ձերոնք էլ թող վիրավորվեն։ Այո, այո, հենց այդպեսի պատասխան է եղել, ասել է դուք ականազերծեք, մենք չենք ականազերծելու, քանի որ այնտեղ ինչ որ երեք դիրքեր կա, որոնք ադրբեջանցիները պետք է ինչ որ հանձնեին Հայաստանի Հանրապետությունը փոխադարձ, այն ամենը ինչ որ տեղի ունենում այսօր Տավուշում, ստացվում է, երբ որ մեր զինծառայողներ ես կյանքի գնով ականազերծելով հասել են այդ դիրքերին, ադրբեջանական ռազմական ղեկավարությունը հրաժարվել այդ դիրքերը անցնել, եւ մեր զինծառայողների ղեկավարներին ուղղակի բառացի եմ կրկնում, ինչ որ ես նոր քիչ առաջ տեղեկացեցի, ասել են, ինչի դուք հեքիաթներ եք հավաքում, ձեզ ոչ մի դիրքեր չկա տալու, բառացի կրկնում եմ, քիչ առաջ ասեցի, ադրբեջանը ուղղակի որ ձեռարկելու նման մեր զինվորականների, բացի նրանից որ մեր զինծառայողները ականազերծել են ադրբեջանական ականները, երբ որ ասել են, որ ապա պետք է տեղի ունենա փոփոխությունը, Ադրբեջանը քիչ առաջ իմացա, որ ուղղակի ասել է, որ հեքիաթներ են հավաքում, ձեզ ոչինչ չկա տալու, հետ դարձի գնացել։ Բնական է։ Շնորհակալություն, Պարոն Ախինյան, ինձ։